Բարև բոլորին, լուսինը անցնում է խեցգետին նշան, ապրիլի 13-ին ժամը 18:45 րոպեից մինչև ապրիլի 15-ի գիշեր 16-ի լույս 03:24 րոպե։ Երբ լուսինը մտնում է խեցգետին նշան, նա գտնվում է իր սեփական տանը և հոգետանում մայրերի, հղիների և նորածինների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները, տունը, ընտանիքը և ջուրը։ Այս քանի օրերին ավելի ուշադի եղեք տան կանանց հետ կապված։ Իրենց կողքին եղեք, մեծարեք իրենց։ Կարող են մարդիկ լինել ավելի քմահաճ, դյուրագրգիր, փորձեն վիրավորել, կարող են մարդիկ իրենց դնել զոհի տեղ նաև։ Այս ընթացքում շատերը կմտածեն ընտանիք կազմելու մասին։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար, բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնազդ։ Բարենպաստ է նաև այն մարդկանց համար, ովքեր աշխատում են երեխաների, կանանց, սննդի, տան, հեղուկների և հատկապես կաթի հետ։ Կարող եք անշարժ գույքի լավ գործարքներ կնքել, բայց դա երբեք չանեք վախի կամ կասկածներից ելնելով, կամ նաև կասկածներից դրթված։ Այս շրջանը բարենպաստ է մայրության և նորածինների հետ կապված գնումների համար։ Կարող եք նաև որևէ իրեր գնել տան համար։ Կարող եք նաև այսօր ավելի հեշտությամբ գումար խնայել, քան այլ օրերին։ Այս օրերին եղեք ավելի քնքուշ, հոգատար ձեր սիրելիների նկատմամբ։ Ցույց տվեք, որ վստահում եք իրենց, որ միասին եք։ Հարաբերություններում ավելի կոպիտ խոսք, վերաբերմունք կարող է ամեն ինչ ոչնչացնել։ Երեխաներին վերաբերվեք ավելի քնքուշ, այնպես արեք, որ իրենք իրենց շատ ապահով զգան։ Եվ իհարկե պետք է զգան, թե ինչպիսին է դրական ընտանիքը։ Բավարար ուշադրության չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա և քմահաճույքներ։ Երբ լուսինը գտնվում է խեցգետին նշանում, ապա հրաժարվեք սանրվածքներ անել։ Այդ եղջյուրները այս օրերին չպետք է սանրվածքներ անեն, քանի որ ընդհանրապես չի պահպանի ձևը և կսկսվեն խճճվել։ Կարող եք նաև մազերը հարդարել գարեջրի օգնությամբ, առավել ևս, եթե ցանկանում եք նրանց գանգրացնել։ Բարենպաստ շրջան է դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուել թերապիայի սեանս անել և այցելել ատամնաբուժի մոտ։ Պարանոցի հատվածում որևէ պրոցեդուրա լավ արդյունք չի տա։ Արգելվում է կաթնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջանն ընդհանուր առմամբ բարենպաստ է։ Կարող եք դաջվածք անել և նաև հեռացնել, ականջները ծակել, ջրի ընդհացակարգեր կատարել և դեմքի խորը մաքրում կատարել։ Խոյերը պետք է որքան հնարավոր է պահպանեն իրենց աչքերը լույսից, կարող եք կոմպրեսներ դնել կոպերի համար։ Իսկ խոյ կանանց չի թույլատրվում կոպերին դեկորատիվ կոսմետիկա կսել։ Կշերկները, որոնք սիրում են յուրահատուկ դիմահարդարում, կարող եք այս օրերին որևէ նորույթներ փորձել։ Դիմակներ կարող են անել մածունով, կեֆիրով, թարմ վարունգից, դդումից և բանանից պատրաստված մրգահյութերով։ Կաթնային շիճուկը կարող է սպիտակեցնել պեպենները կամ թեթևացնել արևայրուկները եկվորյակների, կշերկների և ջրհոսների մոտ։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, թե որ կենդանակերպի նշաններին ինչ պրոցեդուրա է հարկավոր։ Հարկ եղած դեպքում ետ տվեք և կրկին լսեք։ Սխալների դեպքում կարող եք ձեզ վնասել։ Առողջությունն ուշադրություն դարձրեք, որը վայնի, ստամոքսի, լորձաթաղանթի, ձվարանների, արգանդի, հեշտոցի, կաթնագեղձերի, որովայնի, խորոչի, ավշարային համակարգի և կրծոսկրի մոտ։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավել ևս հենց այս օրգաններում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։